Ծառայական ավտոմեքենաները։ Ես ձեզ մի բան ասեմ, 2018 թվից մինչև 2021 թիվը, որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ, ես մի քանի անգամ մնացել եմ ճանապարհներին։ Գնացել ենք, ասենք, ընդհուպ, հիշում եմ, մի անգամ Մարտունի կենտրոնում ավտոն փչացավ, ժողովուրդը, «Ա, Նիկոլ ջան, այս ավտոդ փչացել, այս բանը տրամլյորը նայել է, իսկ կարողա բանի, բենզինի նասոսը բանը կաչատանել ա պետքն»։ Հա, 1-2-3 կարելի անել, բայց 3-4 մտածում ես, ասում ես, լավ, այս մարդը 1-2 հեղափոխություն բան ուրախացանք։ Ինչա մտածելու իր պետության մասին։ Լավ, հասկանալի է, բայց մենակ բանով չի, չէ՞, գոյզմով չի, չէ՞, որ ասեն, «Վայ, տես»։ Ասում են, այժմ ավտո առեք, կարանք է, կարանք Զապարոժե առնենք, բայց տարին 7 անգամ պետք է առնենք։ Ընդհակառակը, ժողովրդի ասացվածն ասում, հլա ստանդարտ գոյություն ունի անվտանգության, էսի, էնի, էնի, ու այդ ոչ մեկը այն ամենաթոփ ստանդարտով չի, բոլորը ամենանվազագույն ստանդարտով, այդ հլա հարց ա, դա լավ ա, թե վատ։ Իհարկե կարանք այժմ ավտո առնենք, բայց այդ ավտով են որը բանը, տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարը ասում էր, քանի անգամ, ասում էր, տասնքանի անգամ, որ ամսին գնացել եմ Կիրանց եկե։ Իհարկե կարող գալասավատ անել, գնալ գար, ոչ մի խնդիր չկա։ Բայց իհարկե ծառայողական ավտոների հետ կապված ես չեմ ասում, որ ամեն ինչ նենց ա, և այո, ազգային ժողովի նախագահ ասեց, որ ազգային ժողովի կառավարությանն էլ ա կրճատվել, բայց համաձայն եմ ոչ այն չափին, չափով, որ պետք ա կրճատվել։ Բայց ես ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել, պարոն Մանուկյան, որ իմ ելույթները այդքան կարդում եք։ Ես օրինակ կուզենայի, որ կառավարության անդամներն էլ մեկ ու մեջ նայեն տենային նախկինում։ Չէ, առանց բանի եմ, լրիվ լուրջ եմ, որովհետև երեկ ես ձեր ելույթից հետո Երևանի քաղաքապետին գրեցի, ասի, ես ժամանակին սենց բան եմ ասել տրանսպորտի վարչության պետի մասին։ Ինքն էլ ասեց, ես, հա, չգիտեր իմի չայլոց, որ ասել եմ տենց բան, և ասեց, կարծում եմ, որ այո, ինքը չունի ծառայողական մեքենայի կարիք, և ինքը չունենա ծառայողական մեքենա։